Ողջույն, այսօր Սիվիլնետի տաղավարում վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանն է։ Ողջույն, պարոն Թորոսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Թորոսյան, հասկանալի պատճառներով հարցերը եւ թեմաները շատ են, բայց սկսենք ամենավերջից, ամենավերջին իրադարձություններից։ Երեկ Մոսկվայում կայացավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը, թեև փաստաթուղթ չի ստորագրվել, բայց բանակցություններից հետո իրավաբանների հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը արդյունավետ է որակել այդ հանդիպումը։ Իհարկե բոլորի ուշադրության կենտրոնում մեկ հարց է՝ ռազմագերիների հարցը, որքան էլ որ այն զգայուն թեմայի, որի շուրջ շատ տեղեկատվություն չի տրամադրվում, բայց կխնդրեի պարզաբանել, արդյոք առաջընթաց կա այս ուղղությամբ։ Ես կխնդրեմ մենք այդ նույն խորհրդապահությունը պահպանենք այս հարցում եւ եւս մեկ անգամ ուզում եմ վստահեցնել, որ վարչապետը մյուս պետական գերատեսչությունների ղեկավարները այս հարցով զբաղվում են ամենօրյա ռեժիմով եւ ցանկացած դրական տեղաշարժի դեպքում հայտնում են հարազատներին, ռազմագերիների, մեր հայրենակիցների եւ կարծում եմ, որ դրա շուրջ հանրային հրապարակային բանավեճը ամենևին չի նպաստում այդ հարցի լուծմանը եւ կխնդրեմ սրանով սահմանափակվենք։ Անցնենք մեր քաղաքական օրակարգին։ Վարչապետի եւ ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարների համաձայնությամբ հայտարարվեց ընտրությունների օր հունիսի 20-ը։ Եվ այդուհանդերձ պարբերաբար խոսակցություններ են հնչում այն մասին, որ հնարավոր է չկայանան։ Ձեր գնահատմամբ կա հավանականություն, որ հունիսի 20-ին ընտրություններ չեն կայանա, եւ եթե այո, ինչ պատճառներով։ Դե եթե ինչ որ ֆանտաստիկ փոփոխություններ տեղի ունենա երկիր մոլորակի վրա, նման հավանականություն իհարկե չկա, որովհետեւ որոշումը կայացված է խորհրդակցելով թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ուժերի հետ, թե հանրապետության նախագահի հետ, եւ մենք շարժվում ենք այդ օրակարգով, եւ ես չեմ տեսնում առնվազն որևէ խոչընդոտ այդ օրակարգով առաջ գնալու համար։ Մենք համարում ենք, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունները կարևոր են երկրում եղած թե ներքաղաքական, թե ընդհանրապես ճգնաժամը հաղթահարելու համար, ու պատրաստվում ենք այդ ընտրությունները անցկացնել բարձր մակարդակով, ազատ եւ արդար, ինչպես մեկ անգամ արդեն անցկացրել ենք, եւ համարում ենք, որ դա մեր պետականության հիմքում դրված կարևոր հիմնակարերից մեկն է, ազատ եւ արդար ընտրությունները, ժողովրդի ազատ կամարտահայտման գործընթացը մինչև վերջ տանելու, այդպես է շարժվելու ենք։ Ազատ եւ արդար ընտրությունների մասին հաջորդիվ կխոսենք, բայց հիմա կուզեի խոսել ընտրություններ քարոզարշավ եւ իհարկե կորոնավիրուս, մենք չենք կարող աչք փակել այս հանգամանքի վրա, հաշվի առնելով, որ վերջերս հանրային միջոցառումները շատացել են, այդ թվում վարչապետի մասնակցությամբ, պետք է անկեղծ լինենք, միշտ չէ, որ պահվում են առողջապահական նորմերը, ինչպես է նախատեսվում անցկացնել արտահերթ ընտրությունները, հաշվի առնելով, որ կորոնավիրուսային իրավիճակը չի նվազում, թվերը չեն իջնում, այլ ճիշտ հակառակ կարծով ունեին գավելի քան 1000-ից ավելի։ Այս հարցին մի անգամ, մի քանի անգամ անդրադարձել եմ հետևել համատեքստում։ Այո, կարևոր է պահպանել մեր քաղաքացիների առողջությունը, եթե ոչ ամենակարևորն է, բայց միևնույն ժամանակ մենք որդեգրել ենք մի քաղաքականություն, որ մենք չենք կարող կյանքի մյուս ոլորտները պարզապես կանգնեցնել, մեր կենսագործունեությունը, ինչպես նաև նսեմացնել կամ ստվերել մեր մյուս իրավունքների իրացումը, ինչպիսին է օրինակ իշխանությունների ձևավորումը, եւ այդ համատեքստում պարզապես պետք է համակցում հնարավորինս լավագույն իրականացնենք, պահպանելով կանոնները, իրականացնել թե քարոզարշավ, թե բուն ընտրության պրոցեսը, եւ քարոզարշավի ընթացքում ինքներս օրինակ ծառայենք, ինչպես հիմա ենք օրինակ ծառայում դիմակ կրելով եւ իրարից հեռու նստելով, որպեսզի հնարավորինս կանխենք վիրուսի տարածումը, եւ դրան զուգահեռ նաեւ իհարկե լայն թափով իրականացնենք պատվաստումների գործընթացը, որ ընդհանրապես ձերբազատվենք հիվանդությունից եւ ինչ որ տեսանելի ժամանակ հետո, տեսանելի ապագայում վերադառնանք ամեն ամբողջովին նորմալ կյանքի։ Այսինքն կոնկրետ ինչ որ ընթացակարգեր մշակելու, նորմեր սահմանելու մասին խոսք գնում է, թե ոչ քարոզարշավի ժամանակ, բացի այն ամենից։ Այդ նորմերը արդեն կան, եւ թե հանրային հավաքների ժամանակ խորտրվող հեռավորությունը իրարից, դիմակների կրումը, ինչպես նաեւ կան նորմեր փակ տարածներում լինելու եւ այդ process-ները կազմակերպելու, կրկին լավագույնս պահպանել հերթերը, կրել դիմակներ, ունենալ ախտահանիչ հեղուկներ ընտրատեղամասերում, եւ մենք արդեն զբաղվում ենք այդ հարցերով, որպեսզի ապահովենք ընտրատեղամասերում այդ բոլոր նորմերի կիրառումը, որոնք չեն տարբերվում, օրինակ ենթադրենք հիմա համեմատենք մի բանկային մասնաճյուղում գործարքներ իրականացնող քաղաքացիների կողմից պահպանվող նորմերից։
Պարոն Թորոսյան, ուզում հիմա խոսենք վարչապետի մարզային այցելություններից, բայց մեկ այլ կոնտեքստում այդ այցելությունները սկսեցին քարոզարշավի մեկնարկից առաջ, շատերը ցրանում տեսան վարչական ռեսուրսի չարաշահում եւ առհասարակ ավելի ու ավելի հաճախ է խոսվում իշխող ուժի կողմից վարչական ռեսուրսի չարաշահման մասին, ինչպես հիմա, այնպես էլ արդեն բուն ընտրությունների ժամանակ, ինչ կասեք։ Գիտեք, ես կասեմ, որ վարչապետի մարզային այցելությունները չսկսվեցին, այլ երևի վեր սկսվեցին, որովհետեւ նրանք դադարել էին վերջի մոտ արդեն 1 տարվա ընթացքում պայմանավորված կորոնավիրուսային համավարակով եւ նաեւ պատերազմով, հետպատերազմական իրավիճակով, եւ ես չեմ պատկերացնում մի երկրի գործող ղեկավար, որ այցելություններ չունենա այդ երկրի տարբեր անկյուններ, ինչպիսին են մարզերը, Երևան քաղաքի տարբեր հատվածներ, եւ այդ ամենը պետք է նայել այդ համատեքստում։ Ինչ վերաբերում է ընդհանրապես վարչական ռեսուրսի օգտագործման եւ չարաշահմանը, մենք դա ապացուցել ենք փորձով, եւ ես պատահաբար չնշեցի հարցարուցի սկզբում, որ մեր գերխնդիրն է անցկացնել ազատ եւ արդար ընտրություններ, ինչը բացառում է վարչական ռեսուրսի չարաշահումը, եւ այն մեղադրանքները, որ մեր հասցեին հնարավորը հնչեն կամ հնչում են, պարզապես անհիմն են, մի պարզ պատճառով, որտեղ մենք ունեցել ենք այդ հնարավորությունը, բայց չեն կարող, որտեղ մենք օրգանական անհամատեղելիություն ունենք նման երևույթների հետ, եւ մենք համարում ենք, որ միայն ժողովրդի իրական կամ արտահայտությամբ ձևավորված իշխանություններն են, որ կարող են երկիրը կառավարել, զարգացնել եւ տանել դեպի ապագա։ Դուք մասամբ պատասխանեցիք իմ հաջորդ հարցին, արտախորհրդարանական ընդդիմությունը մեղադրում են ձեզ նրանում, որ Նիկոլ Փաշինյանը կեղծելու է ընտրությունները, իսկ խորհրդարանական ընդդիմությունը, օրինակ դեմս Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանի խոսում է այն մասին, որ վերջին այս փոփոխությունները ընտրակարգի ձեռնտու էին միայն իշխող ուժին, ինչ կասեք։ Դե պարոն Մարուկյանի 2-3 ամիսը մեկ իրար տրամագծորեն հակասող արտահայտություններին շատ չեմ ուզում անդրադառնալ, եւ խորհուրդ կտամ տենց ինչ որ մի հատ գիծ վերցնել եւ այդ գծով առաջ գնալ, եւ ոչ թե այդ գիծը բարբերաբար փոխել։ Իսկ առաջի մասով արդեն ասացի, որ եթե արտախորհրդարանական ուժեր նկատի ունենք այնպիսի ուժերի, որոնք որ առիթ ունեցել են կամ հնարավորություն ունեցել են ընտրություններ կազմակերպելու ազատ եւ արդար, բայց արել են ճշգրիտ հակառակը, այսինքն կազմակերպել են ոչ արդար եւ ոչ ազատ եւ ընտրողների կամքի վրա բռնացող ընտրակաշարտներով հարուստ վարչական ռեսուրս օգտագործման ռեսուրսի օգտագործման ընտրություններ, ապա կարծում եմ իրանք չէ, որ պետքա դրա մասին խոսան, իրանք առնվազն պետքա լռեն, եւ մեր կողմից դա անելը կամ չանելը, ասում եմ, փորձով է ապացուցված, եւ որևէ մեկը իրավունք չունի մեզ մեղադրել հակառակում, դա պարզապես փարիսեցություն է նրանց կողմից։ Այսօր կա քաղաքական կամ ամենաբարձր մակարդակով թափանցիկ ընտրություններ։ Իհարկե կա, եւ դա շատ ավելի կարեւոր նշաձող է, որ մենք հասել ենք եւ պետք է պահենք, քան իշխանություն լինելը։ Պարոն Թորոսյան, խոսենք պատվաստանյութերից։ Երեկվա հանդիպումից պարզ դարձավ, հայտնի դարձավ, որ Հայաստանը ստանալու է 15,000 դեղաչափ Սպուտնիկ V, որն այսօր կարծես արդեն Հայաստանում է, մի փոքր տարընթերցում եղավ գրանցման հետ կապված, թեև հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ պատվաստանյութը գրանցված է, այսօր առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ասաց, որ տրվել է արտահերտ օգտագործման իրավունք։ Խնդրեմ պարզաբանեք այս պատվաստանյութերի գրանցման ընթացակարգը։ Խնդիրը ընդհանրապես մասնագիտական տերմինների մեջ է, որովհետև կորոնավիրուսը մեծ մարտահրավեր լինելով մարդկության համար փոխեց նաև ընդհանրապես պատվաստանյութերի մշակման և գրանցման ընթացակարգերը, և նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունում, երբ կորոնավիրուսը ստացավ, կորոնավիրուսի դեմ պատվաստանյութը Սպուտնիկ V-ն ստացավ գրանցում, եթե չեմ սխալվում, ամռան վերջին անցյալ տարվա, դա միևնույնի նախնական գրանցում էր առաջին եւ երկրորդ կլինիկական հետազոտությունների ավարտին, եւ մինչեւ հիմա Սպուտնիկ V-ն անցնում է երրորդ եւ չորրորդ մակարդակի կլինիկական հետազոտությունները, որից հետո սովորաբար պատվաստանյութերը կամ դեղերը ստանում են վերջնական գրանցում, եւ խոսքը նրա մասին է եղել վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հանդիպման մասին, որ այդ թույլտվության հնարավորությունը պաշտոնական կարգով կա եւ արդեն կա, որովհետեւ ես ինքս Սպուտնիկ V-ով պատվաստանում եմ նոեմբեր ամսին անցյալ տարվա, եւ մենք դրանից հետո էլ փոքր խմբականակ ունեցել ենք 2000
դոզավորը նվիրվել էր կրկին Ռուսաստանի Դաշնության կողմից եւ այդ թույլատվությունը համապատասխան մարմինների կողմից Հայաստանի Հանրապետությունում կա, որը մի փոքր այլ է պաշտոնական այդ մեծ բարդ գրանցման ընթացակարգից, որ սովորաբար դեղերը եւ պատվաստանյութերը անցնում են եւ հաջորդ խմբականակների դեպքում էլ առողջապահության նախարարությունը ամեն կոնկրետ խմբականակի համար տալիս է թույլտվություն ներկրման եւ օգտագործման։ Կարող ենք համարել, որ այդ գրանցում կոչված այդ պրոցեսն է։ Հասկանալի է, որ 15,000 դեղաչափը շատ քիչ է, եթե մանավանդ մտադրություն կա զանգվածային պատվաստման, որոնք են հաջորդ քայլերը, հաջորդ դեղաչափերը, եւ միանգամից հաջորդ հարցը ստամ, երեք օրինակ հայտնի դարձավ, որ Վրաստանը ձեռք է բերել 100,000 դեղաչափ չինական մի պատվաստանյութից եւ իրենց 100,000-ը նվեր է ստացել։ Մենք գնում ենք պատվաստանյութերի դիվերսիֆիկացման ճանապարհով եւ երբ կարելի ակնկալել արդեն մեծ խմբակ։ Տեսեք, 15,000 դոզայից զատ մենք ստացել ենք նաեւ այլ պատվաստանյութի 24,000 դոզա։ Մենք 15,000-ի բանակցությունները իրականում սկսել եմ վարել ես, դեռ որ նախարար էի։ Պարզապես լոգիստիկ եւ իրավական պրոցեսների պատճառով մենք ստացանք դա 3 գիշեր, եթե չեմ սխալվում, այս ու արդեն զուգահեռ մենք արդեն 50,000 հավելյալ դոզա պատվիրել ենք Սպուտնիկ V-ը եւ դրանից զատ մենք արդեն հայց ենք ուղարկել ռուս մեր գործընկերներին 1 միլիոն դոզա Սպուտնիկ V պատվաստանյութ ձեռք բերելու շուրջ, որը իհարկե միանգամից եւ միամոմենտ գործակ չլինի, այլ կլինի պարբերական մատակարարումներով, եւ հույս ունենք, որ կբավարարվի ռուս գործընկերների կողմից, որովհետեւ պետք է հասկանանք, որ բոլորին հիմա այդ պատվաստանյութը անհրաժեշտ է, նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունում, եւ այդ պահանջարկի բավարարման ճկուն մեխանիզմներ պետք է լինեն։ Ինչ վերաբերում է այլ պատվաստանյութերին, այո, մենք նույն Սինովակ պատվաստանյութը չինական մոտորերս էլի 100,000 դոզայի չափով ստանալու ենք հենց մենք, նաեւ մենք էլ ենք ստանալու։ Գնում ենք այդ պատվաստանյութը։ Ստանում ենք որպես նվիրատվություն Չինաստանի կառավարության կողմից, ինչի համար շնորհակալ եմ մեր չինացի գործընկերներին, եւ նաեւ դիտարկում ենք ապագա ձեռբերման հնարավորությունը, բայց արդեն դիտարկելով թե ժամկետները, թե գնային առաջարկները եւ թե իհարկե արդյունավետությունը, ուժի մեջ է նաեւ Covax-ից մեր ձեռբերումը, որով մի փոքր քանակ ասցի արդեն ստացել են 24,000, դրանով նույնպես կլինեմ մատակարարներ, եւ մեր գերխնդիրը պետք է լինի առնվազն այս պահին ամբողջ մեծահասակ բնակչությանը պատվաստելը, որովհետեւ երեխաների համար դեռ կովիդի հաստատված պատվաստանյութ չկա, եւ եթե կլինի կարիք եւ կլինի այդպիսի պատվան, նաեւ երեխաներին պատվաստելը, որպեսզի ասում եմ, ամբողջությամբ վերադառնանք նորմալ կյանքին։ Պարոն Թորոսյան, մարտի վերջին, եթե չեմ սխալվում, մարտի 28-ին Հայաստանը ստացավ 24,000 դեղաչափ AstraZeneca։ AstraZeneca-ի հետ կապված մտահոգություններին կուզեմ նախ անդրադառնալ, արգել, որ պատվաստանյութն արգելված է եվրոպական մի շարք երկրներում, բայց մեկ այլ հարց ունեմ։ 10 օր առաջ Հայաստան հասած պատվաստանյութը դեռ կարծես մաքսաձերծման փուլում է։ Սա պետական ապարատի դանդաղ կոտության մասին է վկայում, կա ընդհանրապես ձեր որպես աշխատակազմի ղեկավարի ախտորոշմամբ դանդաղ կոտություն, իներցիա, ոչ ուզում եմ ասել, որ որևէ եվրոպական երկրում AstraZeneca պատվաստանյութի արգելք չկա, եւ ես զարմանում եմ, թե որտեղից են այդ բամբասանքները լցվում եթեր։ Պարզապես եղել են որոշակի դեպքեր, երբ որ եղել է ժամանակագրական չոր դեպք պացիենտի հետ առողջական, եւ դրան նախորդել է պատվաստումը, եւ դա բնորոշ է բոլոր պատվաստանյութերին, այսինքն հնարավոր լինի պատվաստում, բայց քաղաքացումը զարգանա մեկ այլ հիվանդության բարդություն, եւ եթե մենակ ժամանակագրությունը նայ, կարող է պարզել, որ պատվաստանյութից է առաջացել, բայց իրականում պատվաստանյութից չի առաջանում այդ բարդությունները, եւ նույնիսկ այդ նշված տրոմբները, անոթները, եթե ուշադիր են կարդում աղբյուր տեքստերը անգլերենով կամ այլ լեզուներով, ընդ գրած է, որ ժամանակակնորեն հետևել է այդ տրոմբոզը պատվաստանյութին, բայց ոչ թե առաջացել է հետևանքով, որտեվ այդ հետևանքով առաջանալու համար խորը հետազոտություններ են պետք, եւ մինչ օրս չկա ապացույց, որ այս պահին ԱՀԿ-ի կողմից հետազոտված պատվաստանյութերը, որոնք որ հիմա կիրառվում են աշխարհում, Սպուտնիկը, AstraZeneca-ն, Pfizer-ը, այլ Սինովակը եւ այլն, վտանգ են ներկայացնում մարդու համար, եւ դրանք լայնորեն կիրառվում են ամբողջ աշխարհում։ Նույնը կանենք մենք նաեւ Հայաստանում, ասցի, բայց հիմնական աղբյուրը հավանաբար կլինի Սպուտնիկը, որի 1 միլիոն դոզա մենք ընտրել ենք մեր ռուս գործընկերներից մեզ վաճառել։ Խնդրեմ մի փոքր պետական ապարատի աշխատանքի մասին։ Հա, մաքսաձերծման մասին, անկեղծ ասած, ես շատ մանրամասներին տեղյակ չեմ, եւ հավանաբար տեղյակ չեմ, որտեղ կարիք չկա
կարծում եմ, մի միջամտության գործընթացը ստանդարտ պրոցեդուրա է, այսինքն փաստաթղթեր, հետազոտություն, նյութի համապատասխան մարմինների կողմից հետո տեղափոխում պահեստներ եւ դիստրիբյուցիա, բաներ, մատակարարման պոլիկլինիկաներ եւ այլն, որտեղ որ դրանք արվելու են, առողջապահության նախարարությունը պատշաճ կերպով դա իրականացնում է։ Ձեր գնահատմամբ այսօր պետական մեքենան որքանով է արդյունավետ աշխատում, արդյոք օպտիմալացման հետ կապված ինչ-որ գործողություններ ընթանում են առհասարակ, ինչպես կմեկնաբանեք հայտարարությունները, որ կա սաբոտաժ։ Գիտեք, դա պետական ապարատի կամ որևէ կառավարման համակարգի օպտիմալացումը, բարելավումը, դա մշտընջնական process է եւ ունի սկիզբ եւ ավարտ, եւ եթե ինձ հարցնեք, արդյոք կարիք կա բարելավման պետական ապարատի, ես կասեմ այո, եւ ես կասեի այո մի տարի առաջ, եւ կասեմ նույնիսկ այո մի տարի հետո, այսինքն միշտ կարիք կա բարելավման, սկսած process-ների պարզեցումից, վերջացած դրանց թվայնացումով, անձնակազմի քչացումով կամ ավելացումով, որոշ դեպքերում, որտեղ ի հակառակ են կարծիքի, որ պետական ծառայողները շատ են, օրինակ հնարավոր է ինչ-որ միտեղ շատ են, բայց մի շատ կարևոր գործառույթ իրականացնող մարմնում են, նրանք քիչ են ու պարզվում է տեղ ա պրոբլեմա, եւ դրա համար դանդաղ գնում process-ները, ոչ թե որ շատ են եւ չեն աշխատում, այլ քիչ են, չեն հասցնում աշխատել։ Եվ մեր խնդիրն է այդ թույլ տեղերը ախտորոշել, լուծել, չհաշված, որ հնարավոր են նաև համակարգային լուծումներ, այսինքն օրինակ ծառայության համակարգի բարեփոխումներ, հանրային ծառայության համակարգի բարեփոխումներ, այո, հիմա այցակարգը շուտով պատրաստ կլինի հանրային կառավարման բարեփոխումները եւ հանրությանը կներկայացվի, բայց դա չի նշանակում, որ գլոբալ փոփոխությունների զատ չեն արվում եւ չպետք է արվեն լոկալ փոփոխություններ, ասում եմ, process-ների, մարդկանց թվի եւ այլն։ Վանթոյսյան, ես կուզեի խոսենք հաղորդակցության կամ թեր հաղորդակցության մասին, հատկապես պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո, կարծես թե գերատեսչությունների միջև կա այս, ինչպես ասում, միս կոմունիկացիան եւ թե հանրության հետ հաղորդակցության թերացումներ կան, այս դիագնոզը տրվել է թե ոչ, կա արդյոք այն դիտակցումը, որ ապատեղեկատվության մեծ մասը գեներացվում է ոչ պաշտոնական տեղեկատվության պակասի, այդ վակուումի հետևանքով, ի՞նչ է արվում։ Նման կարծիք կա իհարկե եւ կարող իրավունք ունի գոյություն ունենալ, ես կարող եմ այս հարցին պատասխանել երկու կողմից էլ, թե որպես ոլորտային նախկին նախարար, ով ինքն էր հիմնականում աղբյուր հանդիսանում կամ գերատեսչությունների աղբյուր հանդիսանում այդ ինֆորմացիայի, եւ թե հիմա որպես աշխատակազմի ղեկավար, երբ որ տեսնում եմ տարբեր գերատեսչությունների կոմունիկացիաները իրար հետ ճշտել են, այս հարցը մոտավորապես նույնն է, ինչ նախկին հարցը, եւ այստեղ էլ չկա երբեք լավ, այսինքն այնպիսի մի աստիճան, որ կարելի է դրանից հետո չբարելավել, եւ այո, համարում եմ, որ պետք է ավելի ակտիվ եւ պրոակտիվ լինենք մեր գործողությունների լուսաբանման, բացատրելու տեսանկյունից, բայց միևնույն ժամանակ չեմ կարող ամբողջությամբ բացատրել, որ ստիպված ենք լինում ռեակտիվ լինել եւ պարզաբանել այն մեդիա տերորի նկատմամբ, որ սիստեմատիկորեն իրականացվում է մեր կառավարության եւ չեմ վարանի ասել նաեւ պետության դեմ, որտեղ այնպիսի ստահոդուրեր են տարածվում, որ դա արդեն ոչ թե իմ դեմ է, այլ մեր երկրի դեմ է։ Հետևաբար կարծում եմ երկու ուղղությունն էլ պետք է պահենք, իհարկե ավելի շեշտը դնելով ի սկզբանե ասելու վրա, բայց չեն կարող բացառել, այսինքն մենք հիմա չենք կարող պատկերացնել վաղը, թե ինչ հիմարություն դուրս կշպրտան դաշտ, որին ստիպված պետք է լինենք արձագանքել ասելով, որ կներեք, բայց դա հիմարություն է, նման բան չկա եւ չէլ կչերը կարող լինել։ Հետևաբար երկու ուղղությունը պետք է աշխատացնենք, նաև այո, միջգերատեսչական կոմունիկացիան պետք է լավացնենք, եւ այստեղ կրկին չկա սահման, որ այդ սահմանից են կոմ էլ պետք չի բարելավել, ու դրա վրա աշխատում ենք մենք։ Պարոն Թովսյան, եթե առաջիկա ընտրություններում իշխող ուժին հաջողվի նշանակալի արդյունքի հասնել, արդյոք ձեր թիմի ներսում գիտակցում եք, որ լեգիտիմությունը, որը կար 18 թվականին, այսօր այլևս այն չէ, եւ այն ժողովրդի քվեն, որը տրվել էր, դա մի բան չէ, որ տրվել է Հավիտյան, դա պետք է նաեւ վաստակել, արդյոք գնալու է շտկումների, վերանայումների ճանապարհով, թե կադրային հարցերում եւ թե այլ։
Վստահ եմ, որ այո, եթե կարճ պատասխանեմ ձեր վերջի հարցին, որ շատ տեսակի փոփոխություններ են գնալու եւ անդրադառնալով հարցի սկզբի մասին, այո, համարում եմ, որ ընտրություններում ստացած քվեն պետք է ապացուցես, այսինքն քո աշխատանքով մշտապես պահելով այդ կապը, որ մենք այս պահին անում ենք այնպիսի գործողություններ, որոնք ժողովրդի մեծամասնության կողմից ընդունելի եւ ընկալելի են, որոշ դեպքերում միգուցե ցավոտ, բայց այնուամենայնիվ բացատրելով մեր քաղաքացիներին, որ դրանք պետք են հենց իրենց բարարության համար, եւ նաեւ հենց դրանով են պայմանավորված, որ հաճախ լինում են արտահերտ ընտրական process-ներ տարբեր ճգնաժամերից հետո այլ պատճառներով, ոչ միայն հետ պատերազմական կամ ներքաղաքական, լինում են օրինակ տնտեսական պատճառներով տարբեր երկրներում ընտրություններ, որպիսի կառավարությունը վերահաստատի, որ ինքը ունի այն վստահության քմեն, որը թույլ կտա իրեն շարժել երկիրը առաջ։ Հետևաբար ավելի քան այս հանգամանքը գնահատող ուժ ես չեմ կարծում, որ կա Հայաստանի Հանրապետությունում, դա է ապացում նաև մեր կողմից իրականացված քայլերը, քաղաքական հետ պատերազմական շրջանում վարչապետի կողմից եղած հայտարարությունները, որ մենք պատրաստ ենք ցույց տալու ժողովրդի կողմից իշխանության ձևավորման այդ ինստիտուտի նորից գերակայությունը, որ եկեք գնանք նորից ընտրությունների, մենք ենք առաջարկել 2-3 անգամ, սկզբից մերժվել է, հետո նորից ընդունվել, եւ դա ապացուցում է, որ մենք այդ ամենը չգնահատում ենք։ Եվ ձեր գնահատմամբ արտահերթ խորհրդանական ընտրությունները կտանեն իրավիճակի թոթափման։ Ես կարծում եմ, որ այո, որովհետեւ ավել, այսինքն ուրիշ գործիք պարզապես չկա, որտեղ ուրիշ գործիքը չափելի չէ։ Միակ գործիքը ցույց տալու, որ այս կամ այն քաղաքական ուժը ունի այնքան քվե, որպեսզի կարողանա ղեկավարել երկիր, դա ընտրություններն են, հետևաբար ազատ եւ արդար ընտրություններ կազմակերպելուց հետո մենք կունենանք նոր ստատուս քվո, որը ավելի կայուն կլինի, քան հիմա է։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, Civilnet-ի տաղավարում վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանն էր։